Իրավաբանական անձանց պետական ռեգիստրում բիզնեսների գրանցման ակտիվ գործընթաց է։ Սեփական գործ սկսելու փաստաթղթերի պատրաստման փուլում են թե տեղացիներ, թե մեծ թվով օտարերկրացիներ։ Ըստ գործակալության տվյալների, այս տարի մինչև նոյեմբերի 20-ը Հայաստանում գրանցվել է 21514 անհատ ձեռներեց և 9355 առևտրային իրավաբանական ընկերություն։ Դրանց մեջ օտարերկրացիների մասնակցությունը կազմում է համապատասխանաբար 4757 և 1882։ Հայաստանում կարծեմ բիզնեսի գրանցումը ամենահեշտ գործընթացներից մեկն է, այսինքն ընդհանրապես մեկ պատուհան սկզբունքով կարելի է բիզնեսը գրանցել առանձին հարկային մարմին ՀՎՀ ստանալու համար, օրինակ գնալու, այսինքն մոտավորապես մեզ մոտ ԱԶ-ի հաշվառումը տևում է մոտավորապես 15-20 րոպե, այդ թվում նաև օտարերկրյա քաղաքացու համար, իսկ նմուշային տարբերակով ՍՊ գրանցումը, օրինակ կամ առևտրային այլ կազմակերպության փակուարժանի տիրական ընկերության գրանցումը մոտավորապես 40 րոպե կարող է տևել։ Ակտիվությունը հատկապես օտարերկրացիների մասով նկատելի է վերջին 2 տարում։ 2022-ին գրանցվել էր 25914 անհատ ձեռներեց և 6897 առևտրային իրավաբանական ընկերություն, որում օտարերկրացիների ներգրավվածությունը կազմում էր համապատասխանաբար 5621 և 3847, իսկ 2021-ին 17388 ԱԶ և 6903 առևտրային իրավաբանական ընկերություն էր գրանցվել։ Օտարերկրացիների մասնակցությունը համապատասխանաբար 530 և 1292։ Տվյալները ընդհանուր առմամբ համահունչ չեն Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշների հետ, այսինքն ինչի մասին է դահուշում, նախ նոր բացվող բիզնեսների տիպը բավականին բարձր է, դա այս տարվա հունվար-նոյեմբերով մոտ է նախորդ տարվա ամբողջական ցուցանիշին, և դա հուշում է, որ այս աճի իներցիան պահպանվում է։ Ցուցանիշները ընդհանուր առմամբ լավատեսական, ես կարծում եմ, և հուշում եմ, որ Հայաստանը դեռևս պահպանում է իր տնտեսական աճի իմպուլսը։ 2021-ին գրանցված անհատ ձեռներեցներից հաշվառումից հանվել են 2204-ը։ Առևտրային իրավաբանական ընկերությունների դեպքում այդ թիվը 56 է։ 2022-ին գրանցվածներից հաշվառումից դուրս է եկել 2810 ԱԶ և 56 ընկերություն։ Գործակալության տնօրենի խոսքով այս թվերն այնքան էլ մեծ չեն, երբ նայում ենք ընդհանուր գրանցումներին, թե որ ոլորտներում են նոր գրանցվողները գործունեություն ծավալում, Տաթև Մկրտչյանը նշում է։ 21 և 22 թվականներին այո կային օտարերկրյա մասնակցությամբ գրանցված բիզնեսների պարագայում մենք ունեինք բացարձակ առաջատար տեղեկատվական տեխնոլոգիաների և ծրագրային ապահովման ոլորտում։ 23 թվականին ՏՏ ոլորտը իր տեղը զիջել է, մի քիչ զիջել է առևտրի ոլորտին, տարբեր տեսակի առևտրների մասին է խոսքը, մանրածախ մեծածախ։ Փորձագետի գնահատմամբ դրական պատկերն առավել ամբողջական կլիներ, եթե գրանցվող բիզնեսների ցանկում առաջատար լիներ նաև մշակող արդյունաբերությունը։ Ինչ վերաբերում է մեր երկրում բիզնես սկսելուն, Նարեկ Կարապետյանը հիշեցնում է համաշխարհային բանկի 2019-ի ուսումնասիրությունը։ Հայաստանը բավականին լավ գնահատականն էր, այսինքն այստեղ իրական խոչընդոտներ չկային, բյուրոկրատական պրոցեսները պարզեցված են, հնարավոր է արագ այդ գրանցումները էլեկտրոնային եղանակով ապահովել, հարկային հաշիվներ բացել և այլն։ Այս առումով խնդիրը մեծ չէ, խնդիրը կամ խնդիրները այլ դաշտում են, ինչպես օրինակ ֆինանսավորում ստանալու հարցը, հատկապես փոքր բիզնեսի համար շուկայի փոքրությունը, արտաքին լոգիստիկ կապուղիները, այսինքն խնդիրները այստեղ ոչ թե գրանցման դաշտում են, այլ այդ փաստացի բիզնեսի իրականացման միջավայրի դաշտում են։ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեից լուրերի գրավոր հարցման նիպատասխան հայտնեցին, որ այս տարվա ընթացքում գրանցված բիզնեսները հունվարի 1-ից մինչև նոյեմբերի 20-ը ժամանակահատվածում բյուջե են վճարել 38 միլիարդ 592 միլիոն դրամ հարկ և տուրք։ Նիկոլայ Ավետիսյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։